Առաջի ամիսներից մտել եմ բանակիշարքը, միջև հետ կամավոր ձևով ասեմ եղբորս հետ ինքը մեծ մեքենա ուներ ուրար մարդնիշի, երեկ եղբայեն երեկս էլ մտել ենք բանակ, փոքր եղբայես Կամչատկա Սուզաննավի իչմա նայվել, թողելա ես պատերազմի Ղարաբաղ պատերազմի պատճառով եկել է Հայաստան, մտել է բանակ։ Խիստ տարիներին, ամենադժվար 92-93 տարիներին էր հիմնականում, մեր գունդը հիմնականում Քերբաջարի վրա էր աշխատում։ Զենք ու զինամը թերք ենք բերել, դա այդ միասին մի ամբողջ կամազ բեռնատար մեքենա այդ հակահետևակային ականներ ուպակովկեքի մեջ էին, լրիվ նոր էլի, լրիվ նոր բանում։ Եկել այդ պահին զինվորներից մեկը ահազանգեց, որ իմ անմիջապես զրահ մեքենան, ովքեր որ պետք է քշեին, վարեին այդ երկու զինվորը բեռնատարի մեջից առանց հարցնելու այդ ականից իջացրել են, ու ուսումնասիրում եմ, բացել են ու ուսումնասիրում եմ, չհասցրեցի, իմ արմենով մեկին փակեցի այդ պահին պայթից, մեկը մահացավ տեղում, այդ մեկին ու որ ես պահեցի նա ողջ մնաց, ես էլ արդեն ուշքի եմ եկել Երևան Հանրապետական հիվանդանոցում 10-ով ինձ մոտավորապես այդ ալիքը պայթունի, 6-7 մետր իմ կանգնած վայրից շպրտել էր հեռու, այդ ալիքը տարել էր, լրիվ մութ, լրիվ անորոշ, այդ պահին ընկերներս հասան, 12 բժիշկները պայքարել են կյանքիս համար, դրա համար աշկերիս ուշադրություն չեն դարձրել, աշկերս էլ կապած աեղել, որը ասեցին, որ սխալ են արել, որ կապել են, ինչ-որ այդ քիմիական անմույթերը մեջին, ինչ էլ հույս եղել է, այդ մեջին քայքայել է այդ 12-ը մեջին, 12-ը մի աշկերը չի բացվել, դա մեծ սխալ է։ Ես մասը ստեղս կրծքիս խորը մի հատ փոս էր, որ ասենք տղամարդու ես բրուսկը կտեղավորվեր մեջին, այդ օրը ես գրպանս թազա նոտատետեր ներդրած, իմ զինվորական այդ ուդաստվարենը ներդրած ու ծխում էին ժամանակ մի տուփ թազա ծխախոտ էր դրած, եթե դրանք չեղնեին, ճիշտ ասած եւ սիրտը տեղից կհաներ այդ հարվածը, դրանք լրիվ քրքրվել էին ու թուղթը այդ նոտատետերը 40 թերթանոց էր, երեսս լրիվ ածխածած էր, ասենց կանաչ հետքեր կա, եթե ուշադիր նայեք, ասենք դրանք սաղ այդ վառած բարութի հետքերն են։ Մի ժամանակ 32 տարեկան էր, տղես 9 տարեկան էր, մի աղջիկս 5 տարեկան էր, երրորդ աղջիկս էլ նոր ծնվել էր, բայց ես դեռ չէի տեսել իրեն, չեմ տեսել երեխան։ Տղես Վազգեն Սարգսյանի համար ռազմական ինստիտուտը գերազանց վերջացրել է, այսօր Իջևանի շրջանում Մարկոցի հրամանատարա, վերջերս 10 օր առաջ կապիտանի կոչում ստացել, մի աղջիկս մանկավարժական ինստիտուտը գերազանց վերջացրեց, երրորդ աղջիկս էր, որ դեմքը չեմ տեսել, այս տարի գերազանց դպրոցը վերջացրեց, տվեց մանկավարժական ինստիտուտ, ընդունվել է անվճար, սկզբից այն նոր վիրավորված ժամանակ ոնց որ դժվար էի տանում, չէի համակերպվում, բայց կամաց-կամաց
ես ինձ ին բուրը հավաքեցի, մտածեցի, որ իմ երեխան ցամարով անել, որ եթե ես չամ։ 2 տարի հետո սկսեցի ես արդեն առևտրով զբաղվել։ Դե 2 տարին էլ ոչ թե ես ասենք ինչ որ մի կողքի թախտին պարկել եմ ու երազել, չէ։ Այսինքն այդ 2 տարին ես հիվանդանոցից հիվանդանոց, միջև Մոսկվայել ինձ տարել են, որ աչքս մի կերպ գոյն ամերիկա մի քիչ վերականգնում էր, որ չեղավ, ոնց որ արդեն նոր ես սկսեցի ես գործը։ Ես տնակը դրեցինք, կարգավորեցինք, այստեն ու կամանց քիչ-քիչ-քիչ սովորեցու, այսօր արդեն 15-16 տարի է, չհաշված ասենք պետական թոշակը ես որ ստանում եմ, ես իմ երեխանցը լրիվ իրանց ուտելիքա, հագնելիքա, թե ապրուստա, են երկուսին հարսանիք եմ արել, ամուսնացել եմ, ճանապարհել եմ, լրիվ իմ քրտինքով եմ արել, ոչ մի հովանավոր չեմ ունեցել, ոչ մի հովանավորից ոչ մի բան չեմ խնդրել, ես ինքս իմ ուժերով ստեղծել եմ արելը։ Շատ-շատ էր դժվար, շատ-շատ էր դժվար, կոպեկները չէի կարամ, իրարից տարբեր եմ, դրամը, թղթադրամը վաբշե դժվար էր շատ։ Մի օր գնացի կուրերի միավորում, ասի մեկին հարցնեմ, թե գումարի հարցով իրանք ոնց են իրանք ծախսերը, իրանց հարցերը լուծում։ Տարբեր մարկանց հետ ծանոթացա, կուր էր, ասենք, մի կուրի հետ ծանոթացա, որ մոտավորապես ինքը կներ 70 տարեկան, ես իրան որ ասեցի, ինքը ինձ թույլ չտվեց, որ ես ինչ-որ փողը, թղթադրամը նամանավան, ձեռով չաչարվեմ։ Ասավ, դա բնած ինք կույրերից, 100 կույրից կարողա մեկը կարողանա ձեռով շոշափելով, այն էլ ասավ, ինքը պետք է ձեռքերը բացարձակ, ոչ մի բան, նույնիսկ ասավ, սնվելու պահով ինքը պետք է ինքը ձեռք չտա ոչ մի բանի, ոչ կթալի, ոչ չա։ Այսինքն բացի փողից, որ մատները նուրբանան, դու ասավ, անտեղի մի տանջվի, ինքը ինձ բացատրեց, որ առանձին-առանձին դնեմ ու ասենք թղթապանակի մեջ, ու թե ես ինքս կողնորոշվեմ։ Այդքան ժամանակ շատ-շատ մարդիկ են խաբել, բայց բոլորին էլ բռնել են, մեկին մի ամիս հետո, մեկին 10 օր անց, մեկին 6 ամիս անց, ձայնից ճանաչել են բռնել։ Դա ինքը չի ասել, ինքը պրոստը լսելա, բանը, մեր երյակը դե բան էր, ինձ արծվի աչք էին ասում, ռուսերեն արլինի գլաս, այն արծրունին, որ ձերքն է, իմ դրած անուններն է միջալոցը ասեմ, նրան էլ ժելեզնա ռուկա ենք ասում, ռուսերեն կոպիտ ասած, իսկ վրեժին էլ դե գրուզավիկ մեքենաների հետևյակներից մեկը, որ հանում են կամ թողում է, ադնասկատ է դարնում, չէ՞։ Վերջին էլ ադնասկատ են դրել անունը, դա մեր տրոյք են, այլի ասենք, շատ-շատ պատմություններ ա եղել հետաքրքիր, անտառից արկտրելու պատմությունները, այդ խեղճ անտառապահը մի սխալ գործեց, թույլ տվեց ու ընկավ կրակը կոպիտ ասած։ Դե մի հատ ենթասպան ունենք, արտական, սեփական մեքենա ունի, ուազ մեքենա ունի, Բեռնատար, Պետկուզով, ուրեմն իրան ենք խնդրել, որ մենք գնանք ծառը կտրենք, ինքը երեկոյան շաբաշին գա մեզ վերյունի հետ կտրած ծառի հետ գա, բայց դե մենք մեզ առանց թույլատրության հոյրանք չունենք գնանք ծառ կտրել։ Գնացինք Գարգար գյուղը, մեզ ցույց տվեցին անտառապահի տունը, հետա գնացինք մեքենայով կանգնեցինք, արտակը դուրս եկավ, կանչեց, վերջը եկավ անտառապահը, ասավ, եղբայր, սենց հարցով եմ եկել, մի քանի վիրավոր տղա կան, ծմեր վա իրանց վառելիքն են ուզում,
ու շատ ես իմ ինչ որակով պետ իրանց պետ չի, դու ինչ չի տեղ ծույստաս իրանք աշխատող տղեք են, որ անպետք ծարեր կա, թե կուս իրանք դրանց տեղերը ծույստուր իրանք կտրեն կտանեն։ Ես մարդը մտածես, թե վիրավոր տղեք են սրանց կտրաս նիշտ, թե ասա ով ա կտրելու բա, թե բա իրանք, ասա ոնց իրանք, թե բա հա ասա իրանք, բա ուր են իրանք, սա շրջվես դուրը բացես, դուրը որ բացես, թե փոքր խցիկա այդ ուազի խցիկը, մեջտեղին մատորնա, ընդեղ վարորդի տեղնա, այն մի հոգու տեղից իրեք հոգով նստացինք, ես իչա, ոտը կտրած վրեժն իչավ, ձերը ջարդված այդ արծուրունի իչավ, սա որ տեսավ, սենց զարմացավ ու իրա մեջ մտածեց, ասավ սրանց կտրած նիշ պտի լինի, մի տեղ տամ թող կտրեն, այդ ատարավ տեղը ցույց տվեց, երկրորդ օրն արդեն փոշմանել էր, այդ տարածքը դարձրեցինք մի մեծ բացատի ու հնենց կտրեցինք հիմնահատակ, որ ինքն էլ չէր հիշում, թե որտեղ ա ծառեղը, որտեղ չի եղել։ Այս տեսողության կորուստի հետ իմ մոտ շատ հզոր զարգացել է լսողությունը ու այս ձերքի շոշափելու այդ զգայարաններս շատ ուժեղացել է, իսկ լսողությունս այնքան է ուժեղացել, որ ինձ խանգարում է, այսինքն դու կզարմանաս ոնց է խանգարում, եթե լավացել է, պետք է ավելի լավ լսես, չէ՞, այն մենք զրուցում ենք իրար հետ, այնտեղ սուրճի կթարի չխկոցի, իմ ուշադրությունը գրավում է, դու ինձ հարց տաս, այնտեղ խոսան, կարող է ես քեզ ասեմ ինչ ասեցիր ու այդ չափից ավել լավ լսելը ինձ խանգարում արդեն։ Ու միջալյոց ասեմ, երևի այսօրվա ինձ լավ զգալու, ինձ իմ առողջության ու ասենք դավատեսության պատճառներից մեկը այդ փոքր խանութն է, որ այսօր նա է ինձ հույս տալի ամեն ինչի, այսինքն ոչ թե ինչ-որ եկամուտի հարցով, այլ իմ զբաղվածության, եթե ես ամեն օր տանը ես դիվանի վրա մի կողքից շրջվեմ մյուս կողմը, դա ամենակարճ ճանապարհն է դեպի ինֆարկտը մենակությունից խելարելու, բայց որ ընդեղ եմ ես արդեն, մարդիկ են գալի առևտուր են անում, մեկը մի հարցի շուրջ ազրություն, մեկը մյուս հարցի շուրջ, երեխեք են գալի, մեկը ջղայնացնում է, մեկը ավելի շատ ծաղացնում է, ուրախացնում է, որս անցնում է, զբաղվում է մարդկանց հետ, շփվում է, անցնում է։